Բարի երեկո, հարգարժան հեռուստատի տողներ, Փակագիծն եթերում։ Հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարի առաջարկը, Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանը 3 ստորագրեց հրամանը, որի դեկտեմբերի 8-ից 19-ը Հայաստանի Հանրապետության բոլոր նախակրթարաններում և դպրոցներում դատարեցվում է ուսումնական գործունեությունը։ Այս մասին սրանից ածանցվող գործողությունների և ընդհանրապես հանրակրթական ոլորտում առկա այս պահին առկա խնդիրների մասին ես այսօր կզրուցեմ սիրով ներկայացնեմ իմ հյուրին Ջեմա Ավետիսյանի հետ, Շիրակի մարզպետարանի աշխատակազմի կրթության, մշակույթի և սպորտի վարչության կրթության բաժնի գլխավոր մասնակետ։ Բարի երեկո, Տիկին Ավետիսյան, շնորհակալություն հրավերս չմերժելու համար։ Տիկին Ավետիսյան, տրամադրությունը ինչպիսին է, արձագուշտային է, թե ընդհակառակը մտահոգություններն են շատացել։ Եվ արձագուշտային է, եւ կա մտահոգություն։ Ուրեմն նախքան հրամանագիրը ստորագրելը բազմաթիվ ուսումնասիրություններ են եղել դպրոցներում, նախակրթարաններում եւ կրթության կազմակերպիչների կողմից եւ առողջապահության նախարարության համապատասխան հիմնարկների կողմից եւ հիմնվելով այն բանի վրա, որ բացակայությունները դպրոցներում եւ նախակրթարաններում արդեն կարող էին ազդել նաեւ ուսուցման գործընթացի վրա, հիմնվելով դրա վրա նախարարը ընդունելով առաջարկությունը առողջապահության նախարարի ստորագրեց հրամանը դատարեցնելու մասին ժամերը։ Տիկին Ավետիսյան, համեցեք։ Հա, սա գիտեք, նախ ասեմ, որ երեխաները դպրոցում օգտվել էին աշնանային արձագուշտից եւ անմիջապես դրան հաջորդեց դասերի դատարեցումը, այն էլ այսպիսի եղանակային պայմանների դեպքում, երբ բավականին բարենպաստ էին, դա այդքան էլ ուրախալի երևույթ չէ, ինչպես դուք նշեցիք, եւ մտահոգիչ է նաեւ այն առումով, որ կա ծրագրերի կատարման խնդիր, մենք հիմա գտնվում ենք բարեփոխումների այնպիսի փուլում, որ յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր դաս եւ աշակերտի եւ ուսուցչի համար նոր բան հայտնաբերելու եւ ստեղծագործելու արդեն ժամ է, եւ գտնվում ենք նաեւ կիսամյակի ավարտին, ավարտման այդ ժամկետներում, բայց այն պատճառաբանությունները, որով պետք է դատարեցվեր դասերը, բավականին հիմնավոր էին և անխուսափելի։ Տիկին Ավետիսյան, հասկանալի է, հրամանը ամբողջ հանրապետության, ամբողջ պետության համար է, բայց այնուամենայնիվ նախարարը ևս առանձնացրեց այսպես մարզեր, տարածքներ, որտեղ շատ ավելի քիչ է արտահայտված վիրուսը, մարզեր, որտեղ ավելի շեշտված է արտահայտված, այ կա մոնիտորինգ կրթության ոլորտում, կրթության վարչությունում, թե մեր մարզը այս առումով ինչ դիրքում է գտնվում, այսինքն շատ էին անհանգստացնում մոնիտորինգ ինգի արդյունքներ, դա պետք է լինի առողջապահության համապատասխան կազմակերպությունների կողմից, եւ դա պետք է լինի, պետք է մշակվի առողջապահության նախարարության կողմից։ Կրթության գործի կազմակերպիչներս, մենք ուղղակի ֆիքսում ենք բացականները, բայց թե ինչ պատճառով են այդ բացականները եղել, մենք չենք կարող այդ մասին ասել։ Բայց աճել է բացակայության թիվը։ Բացականների թիվը աճում, կա դպրոցներ աճում էր, կա դպրոցներ նվազում էր, այսպես խիստ հարաբերական է, դա ասել, թե հաստատուն կորով աճում են, դա չի կարելի ասել, որտև կան օրեր, որ կան բացականները շատ են, մեկ ուրիշ օր կարող է այդ բացականները քճանան, եւ սրանք ոչ թե բոլորը ինչ որ հիվանդացած երեխաների բացակայությունները, հիվանդության պատճառով են այդ բացակայությունները, կան նաեւ ուրիշ պատճառ ներով բացակայություններ, կամ ընդհանրապես ելնելով իրավիճակից եւ շատ լսելով այն մասին, որ տարածված է քրիպ, է տարածված հիվանդ են եւ այլն, ծնողը ինքը չի ուզում երեխային ուղարկել դպրոց շփումից խուսափելու համար, հետագայում ասենք չհիվանդանալու պատրվակով։ Լավ, այսպես թե այնպես, այս պահին ունենք այն, ինչ ունենք, բայց այսօր վանից սկսվելու են նաև գնահատման և տեստավորման կենտրոնի հանրակրթական դպրոցների 8-ից 11-րդ դասարանների շրջանում կազմակերպված գիտելիքների գնահատումը, փաստորեն այն չկայացավ, բայց մտածում ենք, որ ինչ-որ ժամանակ երևի կհատկացվի, որպեսզի սա լինի։ Հարցս հետևյալն է,
նպատակը ո՞րն էր, ընթացքում ստուգել աշակերտի ձեռք բերածը, թե ընդհանրապես տեղեկանալ, թե ինչպես է ընթանում դասապրոցեսը։ Ասեմ ձեզ, սկսեմ նրանից, որ չկայացավ ստուգումը, դա չի նշանակում, որ չի կայանալու։ Հա, սա գործընթաց է, որ պետք է լինի եւ կլինի, թե երբ եւ ինչպես, սա արդեն քննարկման արդյունքում կորոշվի, նախարարությունը կորոշվի, թե երբ պետք է լինի այս ընթացի քննադումները։ Հարցի մյուս մասին պատասխանելու համար ասեմ հետեւյալը, որ քննադման եւ թեստավորման կենտրոնը հենց ստեղծված է նրա համար, այդ ինստիտուտը ստեղծված է նրա համար, որ դպրոց մտնելու պահից արդեն գնահատի աշակերտին, մինչև իրեն ավարտելու պահը։ Այն, որ գնահատման և թեստավորման կենտրոնը իր աշխատանքները սկսեց միասնական և ավարտական քննությունների կազմակերպումից, հիշում եք, ԵԳԱՓ այդ կենտրոնը ստեղծվեց և սկսեց կազմակերպել այդ քննությունները։ Սա չի նշանակում, որ դա մի մարմին է, որը կոչված է քննություններ անցկացնելու, միասնական կամ ավարտական, կախված այդ քննության տեսակից։ Ընդհակառակը, սա մի այնպիսի մարմին է, որը մշակել լույե ուսուցման ձևերը եւ հետեւելու է, հետամուտ է լինելու, թե ինչպես են դրանք ներդրվում դպրոցներում եւ ինչ արդյունք են ստանում դրանից։ Այսինքն պատվիրատուն հասարակությունը պատվեր է տալիս դպրոցին իրեն շրջանավարտը արդադրելու, հա, այսպես կոպիտ խոսենք, իսկ ԳՏԿ-ն կոչված է, որ այդ ընթացքում հետեւի, գնահատի շրջանավարտի պատրաստման այդ ամբողջ գործընթացը առաջինից մինչև 12-րդ հասարանը եւ վերջում արդեն արդադրանքը վերցնի, ընդունի դա հասարակությանը պատրաստի արդադրանք։ Վերջին շրջան համեցեք։ Այ սրա համար է կոչված հիմնականում քննադման եւ թեստավորման կենտրոնը, եւ եթե ինքը հիմա արդեն քննություններ կազմակերպելու ու զուգընթաց արդեն անցնում է քննադման գործընթացին, սա խիստ բնական է եւ իր իրավասության սահմաններում է։ Ահա, վերջին շրջանում նաեւ ազգային ժողովում այսպես հատուկ ուշադրության արժանացավ այս կառույցը, ԳՏԿ-ն, այ ոման գտնում էին, որ սա զուտ դիտորդական կառույց պիտի լինի եւ ինքը պիտի մասնակցի նաեւ գործընթացին։ Հետաքրքիր է, ծառայում է այդ նպատակին ԳՏԿ-ն։ Ուրեմն այսպես, ԳՏԿ-ն մեզ մոտ մեր հանրապետությունում ստեղծվեց կրթության գիտության նախարարության կազմում։ Հետագայում խնդիր դրվեց, ինչպես մյուս երկրներում, ԳՏԿ-ն պետք է լինի առանձին կառույց, անկախ կառույց պետք է լինի, կախված ինչ էր ստացվում, ստացվում էր, որ կրթության քաղաքականություն մշակողը, նախարարությունը, ով մշակում է այդ քաղաքականությունը, ինքն էլ իր մեջ ստուգում է, ստեղծում է մի մարմին, որը հետագայում ընդունում է, հա, վերցնում է, ստուգում եւ ընդունում է այս քաղաքականությամբ կրթված շրջանավարտին։ Ուրեմն ավելի ճիշտ կլինի, որ ընդունողը, ով պետք է արդեն ստուգի այդ ամբողջ շրջանավարտի գիտելիքները, կարողությունները, ունակությունները, լինի մի այնպիսի ինստիտուտ, այնպիսի մարմին, որը կախված չլինի հենց նախարարությունից, եւ սա խիստ բնական է, ճիշտ ենք գտնում սա, որ դուրս է եկել նախարարության կազմից, եւ հետագայում իր գործունեությունը ԳՏԿ-ն պետք է հիմնականում նպատակաուղի կրթության որակի բարձրացմանը, այսինքն ոչ թե միայն ինքը հանդես գա, այսպես ասեմ, քննություն վերցնողի, ստուգողի դերում, այլ ընդհակառակը նա պետք է ընդացքում նաև կանգնած լինի դպրոցի կողքին եւ ամեն կերպ աշխատի, որ ինչ մեթոդներով սովորեցնի եւ ինչ մեթոդներով այդ սովորեցրածը ստանա, ինչպես գնահատի։ Տիկին Ավետիսյան, կրթության որակի մասին մենք ավելի հանգամանորեն կխոսենք, եթե դեմ չեք հեռուստատի տողին լսելուց հետո։ Ալո, համեցեք։ Ալո։ Այո։ Իմ հարցս կրթության բանին, ուսումնարանին արտագործը չի վերաբերվում։ Շնորհակալություն։ Ես ասեմ, հա, ոչ, նախարարի հրամանը վերաբերում է միայն նախակրթարաններին եւ հանրակրթական դպրոցներին, միջին մասնագիտական, նախնական մասնագիտական եւ բարձրագույն մասնագիտական ուսումնական հաստատություններին չի վերաբերում։ Թե ինչն է պատճառը, ես չեմ կարող բացատրել, երևի նկատի ունեն, որ ավելի խոցելի խումբը փոքր տարիքի երեխաներն են եւ հարգավոր է առաջին հերթին նրանց առողջության նկատմամբ այո, փաթաթը միջոցներ ձեռնարկել, այո, ելնելով, գիտեք, սա քննարկումների արդյունքում է եղել է ամեն ինչը, եւ այդ քննարկումների ընթացքում իհարկե բոլոր
մյուս հանգամանքները հաշվի առնվել են։ Եվ բացի դրանից տվյալ հաստատություններում այսպես քննական շրջաններ են եւ մեծ մասամբ հիմա թեժբեռնված է աշխատանք այդ հաստատություններում, ավելի շատ այսպես կուտակումներ չի լինում ինչպես դպրոցներում կամ մանկապարտեզներում, երևի այդ նպատակով։ Տիկին Ավետյան, դուք ավելի մոտ եք կանգնած ոլորտին եւ ավելի այսպես իրազեկ եք այդ քննարկումներին, քննարկում է այ ինչով լրացնել այդ բացը, գուցե արձակուրդների հաշվին կաշվի ինչ որ բան։ Ամենայն դեպս ծրագիրը մնում է եւ պիտի ծրագիրը հասցվի։ Սա ծրագիրը պետք է կատարվի, սա պեկանման ենթակա չի, պետք է կատարվի, բայց ինչպես պետք է կատարվի, սրանք հիմա քննարկման ընթացքում են, գործընթացի մեջ են, եւ այդ քննարկումներին հրավիրում են նաեւ մասնակցելու մարզերից բոլոր ներկայացուցիչներին, եւ այդ արդյունքում արդեն որոշակի որոշում կկայացվի, թե երբ պետք է լրացնել բաց թողածը եւ ինչպիսի պայմաններում։ Կան դպրոցներ, կան ասենք դպրոցներում նաեւ օղակներ, որոնք 5 օրյա շաբաթով են աշխատում, կարող է առաջիկայում նրանք անցնեն 6 օրյա շաբաթի եւ բաց թողնված ժամերը լրացնեն։ Այդ ժամանակ կարելի օգտագործել նաև գարնանային արձակուրդների այդ ժամանակաշրջանը բաց թողնվածը լրացնելու համար։ Բոլոր դեպքերում պետք է անպայման ծրագիրը անցնել, հետո նոր այդ ծրագրով արդեն ամփոփիչ կիսամյակներ։ Խոսում էինք հանրակրթության մասին, օրենքի մասին Հայաստանի Հանրապետության։ Օրենքը նախատեսում է, որ ավագ դպրոցները պիտի այսպես դուրս գան քաղաքապետարանների կամ մարզպետարանների վերահսկողությունից, հա, իրավասությունից, եւ ուղղակիորեն ենթարկվեն կրթության եւ գիտության նախարարության։ Ինչ կտա սա մեզ, հա, եւ ինչու են այսպես ընդդիմանում մարդիկ ոլորտի ներկայացուցիչները, հետաքրքիր է։ Ես ընդդիմանալու մասին չգիտեմ, բայց օրենքում ընդունված է, որ ավագ դպրոցները պետք է ենթարկվեն կրթության գիտության նախարարությանը, դուրս գան մարզպետարանների կամ քաղաքապետարանների։ Այդ որոշակի պատճառաբանվածություն կա։ Գիտեք, ես գտնում եմ, որ սրա պատճառը հիմնականում նա է, որ կրթության նախարարությունը անմիջապես ինքը իրականացնի ավագ դպրոցների հսկողությունը, անմիջականորեն վերցնի իր հսկողության տակ ավագ դպրոցները, որտեվ ավագ դպրոցները նոր կառույցներ են, առանձնացված ավագ դպրոցների մասին է խոսքը, սրանք նոր կառույցներ են մեզ մոտ եւ ասենք ավելի հադուկ ուշադրության կարիք են զգում, բայց ես չեմ կարծում, թե դրանք վերցնելով մարզպետարանների կամ քաղաքապետարանների իրավասությունից, դարձնելով նախարարության ենթագայության հաստատություններ, այդտեղ որևէ բան կփոխվի դեպի լավը կամ ինչներ վադը, որ կփոխվի դեպի լավը, չեմ կարող դա բացատրել, ուղղակի օրենքի մեջ այդպես նախատեսված է, սակայն ասեմ, որ այս հարցն էլ է գտնվում քննարկումների փուլում, բազմաթիվ քննարկումներ են գնում, տեղերից կարծիքներ են վերցվում, և ինչպես յուրաքանչյուր օրենք կարող է նաև այնպիսի որոշում ընդունվի, որ օրենքի մեջ փոփոխություն մտցնեն, ես չգիտեմ հետա, բայց օրենքը հիմա փաստես արդեն, որ օրենքի մեջ գրված է դա։ Իսկ այսպես միջանգյալ հարց, ինչ կարծիքի եք, այս կառույցները, ավագ դպրոցները աշտարացնում են իրենց կրթական համակարգը ընդհանուր քննարկելիս։ Գիտեք, եթե կար անհրաժեշտությունը, կար, հիմա ես չեմ ուզում թվարկել այն բացերը, որ առաջացել էին սովորական հանրակրթական դպրոցների ավագ դասարաններում, երբ նրանք միաժամանակ դաս էին գալիս տարագան և միջին օղակի հետ, հա, և նրանց հետ պարաբում էին նույն ուսուցիչները, ովքեր պարաբում էին տարագան և միջին օղակում, այդ կային մի շարք թերություններ, որոնք կարելի է քննարկել, բայց հիմա այս ավագ դպրոցները, ինչն է կարևոր, կարևորը այն միջավայրն է, որտեղ կե գործի այդ դպրոցը, ստեղծվում է մի հաստատություն, հա, ոնց որ առանձնանում է սա հիմնական դպրոցից, աշակերտի գիտակցության մեջ էլ է արդեն փոփոխություն մտնում, նա արդեն գիտակցում է, որ ինքը, գիտեք, ավագ դպրոցի աշակերտ է եւ պետք է ինքը իրեն ավագ դպրոցում արդեն պահի այնպես, ինչ պահանջում է ավագ դպրոցի հայեցակարգը, նախ մտնոլորտն է փոխվում, հետո ուսուցիչների դասավանդող ուսուցիչներն են մրցույթով անցնում, լավագույն ուսուցիչներն են ընդունվում ավագ դպրոցում աշխատելու, և այնտեղ բավականին նաև ծրագրերի, հոսքերի փոփոխություն և այլն։
Սրանք բոլորը պետք է ուղված լինեն որակի բարձրացմանը եւ հիմնականում ինչի համար ստեղծվեց այս առանձնացված ավագ դպրոցները, սրանք արդեն դիտվում են որպես հիմնական դպրոցից դեպի բուհ անցնելու հիմնականում, դեպի բուհ կամ ասենք դեպի արդադրություն կամ դեպի հասարակություն անցնելու համար միջանկյալ օղակ, որպեսզի այդ անցումը չլինի այսպես կդրուկ ու ինչ-որ բեգումներով, այլ լինի շատ սահուն անցում հիմնական դպրոցից դեպի հասարակություն կամ բարձրագույն ուսումնական հաստատություն։ Ինչ խոսում ենք, դուք մի քանի անգամ նշեցիք կրթության որակ արտահայտություն, այսինքն մեր վերջնական նպատակը որակյալ կրթությունն ապահովելն է, միջոցները ուրիշ են, մեր նպատակը որակյալ կրթությունն է։ Այո, այսօր ինչ ճանապարհով որ ընթանում է մեր հանրակրթությունը, տեսանելի է այդ վերջնական նպատակը, մենք կունենանք որակյալ կրթություն կամ դպրոցն ավարտած որակյալ աշակերտ։ Մի քիչ շուտ է դա տեսանելի դարձնելու համար, դերևս շուտ է, որովհետև սա երկար ժամանակ է պահանջում։ Բայց գոնե տեսանելի է, թե ճիշտ ընթացքով ենք ընթանում։ Ես նորից պետք է հիմնվեմ հայեցակարգի վրա։ Եթե մենք նայում ենք հայեցակարգին, նայում ենք մեր ամբողջ բարեփոխումների ծրագիրը, ուզում եմ հավատալ, որ մենք ճիշտ ենք ընթանում, դեպի ճիշտ ուղի ենք բռնել ու ճիշտ ուղությամբ ենք գնում։ Ինչի համար, որտեվ գիտեք փոխվել է այսպես որակ հասկացողությունը արդեն։ Այ հետաքրքիր է։ Այո, որակ հասկացողությունը փոխվել է։ Եթե նախկինում որակյալ շրջանավարտ ասելով մենք հասկանում էինք որոշ առարկաների գծով գիտելիքների մեծ պաշար կուտակած շրջանավարտ, հա, որի հետ կարող ես խոսել տվյալ առարկայից եւ հայտնաբերել, որ ինքը այդ առարկայից ունի ակադեմիական բավականին շատ գիտելիքներ, բայց չի կարողանում այդ գիտելիքները որևէ ուղղությամբ կամ կիրառել կամ իր տեղը գտնել կյանքում, հասարակության մեջ, եւ հետո չմոռանանք, որ մեզ մոտ նաեւ հասարակարգն է փոխվել, մենք հիմա ուրիշ հասարակարգում ենք ապրում եւ այդ հասարակարգը ինքն է թելադրում այդ որակ հասկացողությունը։ Մենք հիմա պետք է այսպես արդյունաբերական տնտեսությունից անցել ենք արդեն գիտելիքների տնտեսության, այստեղ արդեն պետք է շատ կնահատվում է որպես որակ ներուժը, ստեղծագործական կարողությունները արդեն շրջանավարտի եւ հմտությունները կյանքում իրեն դրսեւորելու, իր աշխատանքը գտնելու, այդ ամբողջը միասին պետք է նայել իբրև կրթության որակ, ոչ թե միայն ասենք զուտ ակադեմիական գիտելիքները։ Այսինքն եթե փորձենք բանացևել, հա, նախորդում այսպես որակյալ կրթությունը հավասար էր հիմնավոր ու լուրջ գիտելիքների, ակադեմիական գիտելիքների, հիմա ստեղծագործական գիտելիք պլյուս, այո, կարողություններ պլյուս հմտություններ, շատ լինի լավ է, բայց գոնե ինչ որ չափորոշիչներին համապատասխան մենք ունենք չափորոշիչներ, եւ այդ չափորոշիչներին համապատասխան, եթե բավարարում է չափորոշիչների միջին չափով, ուրեմն մենք ունենք որակյալ շրջանավարտ։ Լավ, այս ճանապարհին այսպես կիրառվեցին նաեւ որոշակի փոփոխություններ ամբողջ ընթացքում, կուզենայի անդրադառնային գնահատման նոր մեթոդիկային։ Հիմա փաստորեն այս կիսամյակը այ նոր մեթոդով են ամփոփելու ուսուցիչները։ Ուրեմն անցյալ տարի գնահատման համակարգում փոփոխություն տեղի ունեցավ, 5 միավորանոց համակարգից անցանք 10 միավորանոց համակարգի, բայց ասեմ, որ այս անցումը զուտ մեխանիկական էր, մեխանիկորեն 5 միավորը փոխարինվեց 10 միավորով։ Այս տարվանից, արդեն այս ուսումնական տարվանից կիրառվեց նաև գնահատման մեթոդիկան, այսինքն զուտ այդ 10 միավորը պետք չէր վերցնել եւ նշանակել հենց այնպես, որպես ասենք տվյալ օրվա դասի պատասխան աշակերտի կողմից։ Ուրեմն ըստ նոր գնահատման մեթոդիկայի գոյություն ունի հարցման տարբեր տեսակներ՝ կա բանավոր հարցում, կա գործնական աշխատանք, կա թեմատիկ գրավոր աշխատանք եւ կիսամյակային ամփոփիչ աշխատանք։ Այս բոլոր հարցումների համար կան իրենց բոլոր չափորոշիչները, թե ինչ, որ հարցումից քանի տեսակ պետք է անցկացվի, ինչպես եւ այլն։
Սրանց գնահատումից հետո պետք է աշակերտը իր վերջնական գնահատականը, տվյալ կիսամյակիր վերջնական գնահատականը ստանա, այս յուրաքանչյուր հարցման տեսակից ստացած միջին գնահատականը իրեն համապատասխան կշռային գործագիտով բազմապատկելով։ Մի քիչ բարդ է մեթոդիկան, որ այսպես նայում ենք, ասում ենք, բայց արդեն գործնականում, երբ ուսուցիչը աշխատում է, արդեն այդ մեթոդիկայով աշխատում է, մի որոշ ժամանակ հետո խիստ արդեն մատչելի կդառնա այդ ամեն ինչը։ Սա ինչ է տալիս ուսուցչին։ Սա ուսուցչին տալիս է աշակերտին ավելի ճիշտ հայտնաբերելու և ճիշտ գնահատելու, այո, ոչ միայն գնահատելու, ասենք աշակերտի ենթադրենք կարտալու կարողությունը, այլև այդ կարտածածը յուրացնելու, այդ կարտածածի հիման վրա մեկ ուրիշ պատմություն ստեղծագործելու, գործնականում այդ իմացածը, այո, վերլուծելու, կիրառելու, այս ամբողջ համակողմանիորեն ստուգելով աշակերտին արդեն նշանակվում է նրա քննադատականը տվյալ առարկայից, ասենք տվյալ կիսամյակի ընթացքում։ Ճիշտ է, գործընթացը աշխատատար է, բայց մի որոշ ժամանակ հետո արդեն դա կդառնա ուսուցչի սովորական աշխատանքը և էլ չի լինի այն դժգոհությունը, ինչ որ կա սկզբում։ Հիմա կան ուսուցիչներ, որոնք արդեն վարժ աշխատում են այս մեթոդով և բավականին գոհ են մեթոդից, որտեղ իրեն շատ բան է տալիս աշակերտին հայտնաբերելու համար այդ մեթոդը։ Ես էլ էի ասելու, որ եթե ուսուցիչը համոզվի, որ դա արդյունավետ է և աշակերտին բացահայտելու առումով կնպաստի, չեմ մտածում, որ կդժգոհի։ Ինձ հուշում եմ, որ հեռուստադիտող է սպասում, միանանք հեռուստատիտողին, ալո, այո, բարև ձեզ, հարցս այսպիսին է, այս արտագուրդները տարածվում են նաև ուսուցիչների վրա և կվճարվեն նրանք այս ընթացքում, թե ոչ։ Ուսուցիչները աշխատանքի մեջ են համարվում, այո, նրանք արձագուշտի մեջ չեն, և որովհետև նրանք պետք է այս բաց թողած ժամերը լրացնեն նաև, պետք է ծրագիրը կատարեն, իհարկե պետք է վճարվեն։ Այսինքն ուսուցիչները պիտի շարունակեն աշխատում են, այո։ Տիկին Ավետիսյան, այ բարեփոխում ասեմ, հա, փոփոխություններից մեկն էլ այն է, որ եթե առաջ աշակերտը այսպես 240 ժամից ավել բացակա ունենալու դեպքում էր հանձնում որոշակի առարկաներից քննություններ, հիմա ավելի քիչ ժամանակ բաց թողնելու դեպքում նա պարտավոր է հանձնել որոշակի քննություններ։ Այո, քչից բացի նաև ինչ կան, մի քիչ ավելի խստացված են նոր օրենքով, հանրակրթության մասին օրենքով խիստ ուշադրություն է դարձ տարվա ընթացքում բացակաների քանակին։ Ուրեմն նախկինում, եթե 240-ից ավելի ժամ ուներ բացակա աշակերտը, տարրական և միջին օղակում, եթե այդ բացակաները հարկելի էին համարվում, ինքը կարող էր, աշակերտը կարող էր մանկավարժական խորհրդի որոշմամբ լրացուցիչ հանձնել 5 առարկայից քննություն, հետո նոր քննարկվել նրա դասարանից դասարան փոխադրվելու հարցը։ Իսկ ավակ դպրոցում արդեն դրվում էր հարկելի, անհարկելի, եթե հարկելի էր, նա կարող էր հանձնել քննություն, եթե հարկելի չէր, չէր կարող հանձնել այդ քննությունները։ Հիմա նոր օրենքով նախ ժամերի քանակն է պակասեցվել, և հետո բոլորովին չի խոսում հարկելի բացակայության կամ անհարկելի մասին, այսինքն խնդիր էստեղ, այո, էստեղ առանց կմեխը, ոչ թե ասենք հարկելի է եղել բացական թե ոչ, ուղղակի դասընթացը չյուրացնելու խնդիրն է առանցքում դիտում։ Ուրեմն եթե մինչև 160 ժամ է բացակայությունը, 120-ից 160 ժամի արանքում, այդքան է, կամ ասենք 20-ից 30 օր, այդպես է գալիս, այդ թվով բացակայությունների դեպքում նոր կարելի է մանկավարժական խորհրդի որոշմամբ 5 առարկայից հանձնել քննություն, հետո նոր քննարկվի դասարանից դասարան տեղափոխվելու հարցը։ Իսկ եթե 160 ժամից ավել է, թեկուզ 1 ժամ, կամ 30 օրից ավել է բացակայությունների թիվը, ապա աշակերտը մնում է նույն դասարանում դասընթացը կրկնելու, անկախ նրանից կարող է հանձնել, թե չի կարող հանձնել։ Ոչ, մնում է նույն դասարանում դասընթացը կրկնելու, մնում են նույն դասարանում։ Այսինքն փաստորեն ինչ տեսանկյունից է մոտեցումը սրա, փաստորեն ինքը չի յուրացրել երկար տևական ժամանակ, չի եկել դպրոց, չի ուսումնասիրել, չի յուրացրել դասընթացից մի պատկառելի մաս, նա իրավունք չունի հաջորդ դասարան անցնելու, այսինքն չյուրացրած, չմարսած նյութի վրա հաջորդ դասարան անցնելը բացառվում է։ Գիտեք, սա որակի տեսակետից ճիշտ է,
Ճիշտ է արվում, որ պետք է վեճը չէ, աշակերտը տասընթացը տագը իմանա, որ սրա վրա կառուցի նաև միրսը։ Ինչ է նշանակում հարկելի, կարելի է հարկելի բացակայել, հա, ասենք մի տևական ժամանակ, մի քանի ամիս, հետո հանձնել այդ հինգ առարգայից քննությունը, որը ինչպես ցույց էր տալիս պրակտիկան, դարձել էր արդեն ձևական, որտեվ այո, ձևակերպում էին, որ հանձնել է հինգ առարգայից քննություն, փոխադրում էին աշակերտին, այսինքն կուրսը դասընթացը չյուրացրած արհեստականորեն փոխադրում էին, հիմա այս օրենքով դա արգելվում է արդեն։ Բայց այո, դուք խոսում եք Տիկին Ավետիանու ընտածքում, ես մտածում եմ, բայց հնարավոր է, չէ՞, լինի թե ենթադրենք աշակերտը հիվանդ է, կան որոշակի հիվանդություններ, որ երկարատև բուժում են պահանջում, եւ այդ ընթացքում, ասենք ինքը պարբերաբար կարտացել է դասը, սովորել է, չգիտեմ, ծնողների օգնությամբ կամ միայնակ, հնարավոր է, չէ՞, որ իրոք լուրջ պատճառ լինի, որ աշակերտը պատճառ, որոնք կարելի է լուծել մանկավարժական խորհրդի որոշման հիմնամբ։ մշակելիս եւ հետո էլ օրենք դարձնելիս պիտի անպայման զրուցեն հենց դպրոցի մասնագետները։ Յուրաքանչյուր օրենք ենթադրում է ենթաօրենսդրական ակտեր, գուցե օրենքը գրվում է այսպես վաղը ենթաօրենսդրական ակտերով, այսինքն նախարարության կողմից մշակված լրացուցիչ կարգերով, լրացուցիչ հրահանգներով, մենք կունենանք նաև այդ դեպքերի մասին։ Այսինքն ես ավարտեմ խոսքս, այո, մենք այդ դեպքերի մասին կունենանք անպայման։ Այդպես է։ Չէ, այդ քննությունների ձևականությունը ինչ որ տեղ, այսպես դարձնել իրոք քննություններ, երբ վերջում պիտի հանձնի բաց թողած դասերը աշակերտը։ Այս սրա համար է կոչված նաև քննադման եւ թեստավորման կենտրոնը, երբ արդեն այդ կենտրոնն այդ անկախ մարմինը մտնում է դպրոց եւ անցկացնում է արդեն ամբողջ գնահատում։ Այսինքն աշակերտը պիտի հանձնի, այո, աշակերտը պետք է քննություն հանձնի ԳՏԿ-ին, քննադման թեստավորման կենտրոնին, երբ արդեն անկախ մարմինն է գալիս վերցնում իրենից քննությունը, այ արդեն այստեղ է երևում ԳՏԿ-ի դերը։ Արդեն այսինքն երևույթները ընդացքում հարտվում են այդ բոլոր խնդիրները, որոնք առաջանում են այս մշակված օրենքների կիրառումից, մենք հիմա կիրառում ենք, չէ՞, վաղը միսօր, որ սկսենք կիրառել այս հանրակրթության մասին օրենքը, դերևս շատ բաներ կպարզվի, որ կարելի է սա ուղղել, սա փոխել, սա այս օրենքով, սա այս կարգով, սա լրացուցիչ, ասենք մեթոդական նամակով կարելի է հղկել։ Մենք օրենքը զուտ, ասենք, դա օրենքն է, բայց նաև դա ուղեկցվում է կարգերով, նաև ենթաօրենսդրական ակտերով, որոնք գալիս են օգնելու օրենքը կիրառելու։ Բայց ամեն ինչ պիտի փխի աշակերտի շահերից։ Ամեն ինչ պետք է փխի աշակերտի շահից, նաև պետք է փխի որակի շահից։ Չմոռանանք, որ մենք հիմա կրթությունը դարձնելու ենք որակյալ կրթություն, մենք տալու ենք որակյալ շրջանակ։ Այսինքն մի ժամանակ, որ այսպես ներքին կարգով, հա, եթե հրաման էլ չկար կամ օրենք էլ չկար, բայց ներքին կարգով խուսափում էին, որ աշակերտը երկրորդ տարին մնա միևնույն դարանում, հիմա որևէ բան չկա, ներքին զսպանը չկա։ Օրենքը խիստ գրում է, թե որ դեպքում կմնա նույն դասարանում։ Սա է, մնում է, որ մենք լինենք օրինապաշտ եւ կատարենք օրենքը։ Տիկին Ավետյան, դուք այսպես բավականին տարիներ այս ոլորտում եք, կոնկրետ կրթության կազմակերպման գործում եք, այ դացես հնարավորություն կտա գնահատելու, թե մենք ինչ կետից դեպի ուր ենք գնում, ըստ ցես մենք դեպի այսպես լույսն ենք գնում, թե դերևս շատ այսպես խոչ ու խուտեր կամ որ տեսնենք, թե նույնիսկ լույսն ենք գնում, թե մութը։ Մենք դեպի լույսն ենք գնում, դա միանշանակ։ Միանշանակ։ Ինչու՞, որ կոչվում են բարեփոխումներ, դրա համար եք ասում։ Չէ, չէ, դրա համար չեմ ասում։ Ես ասում եմ նրա համար, որ մենք գնում ենք դեպի նոր հասարակություն։ Մենք անկախ
անկախ երկիր ենք, անկախ ենք, եւ այդ անկախության մեջ մենք չպետք է այսպես մեկուսանանք, մեր բավարարվենք մեր լույսով, մեր ունեցածով։ Մենք նաեւ պետք է աշխատենք այնպեսի ուղի բռնել, որ մյուս երկրների հետ մի քիչ կարողանանք քայլել, հա, ոտքը ցել, քայլել։ Դրա համար մենք պետք է ենթարկվենք հանրակրթությունը կազմակերպելիս, պետք է ենթարկվենք հասարակության պահանջին, թե ինչ է պահանջում հասարակությունը եւ ինչպես է պահանջում։ Հիմա ինչ որ պահանջում է, ինչ որ պատվիրում է հասարակությունը, մենք աշխատում ենք այդ պատվերը կատարել։ Մոտավորապես կարող ենք այդ եւ ասեմ, որ այդ ձեր ասած դեպի այդ լույսը գնալու ճանապարհին մենք այո դեռ շատ բաներ ունենք փոխելու, շատ ձեր ասած այդ խոչընդոտներն ունենք հաղթահարելու։ Հիշեք մեր այս 20 տարվա ընթացքը, հա, մեր անկախության այս 20 տարվա ընթացքը, հիշեք թե մեր հանրակրթությունը որտեղից ուր է հասել հիմա։ Չէ, տեսեք տարբերությունը, մենք ուր ենք հասել։ Մենք հիմա ունենք հոյակապ դպրոցական շենքեր, մենք ունենք հիմա լավ նյութատեխնիկական բազա, մենք ունենք տեխնոլոգիաներով հագեցած դասարաններ, եւ մենք արդեն մյուս առարգաների դասերը նույնպես անցկացնում ենք համակարգիչների միջոցով եւ տեխնոլոգիապես մշակված նոր ծրագրերով։ Մենք ունենք, ասենք, ֆինանսավորման, ղեկավարման եւ կառավարման նոր համակարգեր դպրոցների։ Այս բոլորը փոխվեց։ Եվ հիմա սրա հիման վրա նաև մենք պետք է գնանք դեպի որակ, պետք է մեր որակը համապատասխանեցնենք այդ պայմաններին։ Եվ ես հույսով եմ, որ անպայման մենք թե ճիշտ ճանապարհ ենք ընտրել, ինչու, որովհետև մեր այսօրվա շրջանավարտը պետք է բավարարի մեր հասարակության պահանջարկին, պետք է լինի որոշակի գիտելիքներով օժտված, կարողություններով ու հմտություններով տվյալ հասարակության համար պիտանի մարդ, լինի դա բարձրագույն մասնագիտական կրթությամբ, լինի դա միջին մասնագիտական կրթությամբ կամ նախնական միևնույնն է։ Ինձ ասում են, որ հեռախոսազան կա, լսենք հեռուստատի դողին։ Ալո, կապը անջատվել է, մենք շարունակենք մեր զրույցը, Տիկին Ավետիսյան։ Այսօր կրթական, հանրակրթական ոլորտում այ բազմաթիվ հարցեր կան, խոչընդոտներ կան, ու հասկանալի է, ամենակարևորը, ամենակարևոր հանգույցը, որ պիտի լուծվի, որն է այս պահին։ Ամենակարևոր հանգույցը, ես գիտես ինչը կասեի, վստահության, այս անվստահության ավելի ճիշտ է կարծրությունները հաղթահարելն է։ Անվստահություն, այսինքն ու միջև ծնողի, դպրոցի եւ կրթության կազմակերպիչների, այ պետք է բոլորը փոխ վստահության մթնոլորտում պետք է աշխատեն, որբիսի աշխատանքը արդյունք տա։ Պետք չի կասկածել մեկը մյուսի վրա։ Մենք պետք է հասնենք նրան, որ չլինի մի այնպիսի մարմին, որ կա դպրոցի գլխին կանգնի ու ասի, թե դու քո որակը սա է կամ վատ է կամ լավ է, էլի։ Այսինքն պետք է վստահել իրենց, եւ եթե աշակերտին ծնողը վստահում է դպրոցին, պետք է լիիրա վստահի։ Եթե պետությունը վստահել է այդ դպրոցին, տվել է իր ապագա քաղաքացու կրթության ու դաստիարակության խնդիրը, պետք է վստահի նաեւ եւ նրա քննադատմանը, եւ նրա քննությունների կազմակերպմանը, եւ ամեն ինչին։ Այսինքն, եթե մենք ունենանք այսպես համակարգված միասին աշխատանք բոլոր այն կազմակերպությունները, որոնք ուղղված են կրթության գործին, աշխատեն համատեղ ու ցկտեն մեկ նպատակի, այդ դեպքում մեզ մոտ ամեն ինչ արդեն դարձած է։ Իսկ սա գալիս է նաև եւ հասարակության գիտակցությունից, մարդկանց գիտակցությունից, այսինքն պետք է մեր գիտակցությունը այնքան զարգանա, որ այս իրար չվստահելը, իրար կասկածելը, սա վերանա մարդկանց միջից։ Մինչև հաջորդ հարցը սնջեցնելը, լսենք հեռուստատի տողին։ Ալո։ Ալո։ Այո, համեցեք, բարև ձեզ։ Համեցեք, մի քիչ բարձր, եթե կարելի է։ Այսօր շատ դպրոցներում տնօրենների փոփոխություններ են արվում, եւ նոր ներկայացները կրճատում են նախկինների, վերում են իրենց մարդկանց։ Ինչ է մտածում ձեր վարչությունը։ Ալո։ Շնորհակալություն։ Ինչքան ես տիրապետում եմ իրավիճակին, նոր
տնորենները այդքան շատ դպրոցներում չկան, ուղղակի տեղի ունեցել հետևյալը. Տնորենների հետ կնկված աշխատանքային պայմանագրի ժամկետը լրացել է, եւ որովհետեւ կրթության հանրակրթության մասին նոր օրենքով դպրոցի տնորենը պետք է լինի ընդդրված, խորհրդի կողմից ընդդրված տնորեն անպայման, պետք է անցնի մրցույթով, իսկ այդ մրցույթին մասնակցելու համար տնորենը պետք է ունենա հավաստակեր, որի ստացման կարգը դերևս վերջնականապես մշակված չէ և մշակման փուլում է գտնվում, որպեսզի բոլոր տնորենները անցնեն մրցույթով, մինչև այդ մրցույթների կազմակերպման ժամանակը շրջանը, այդ նույն ազատված տնորենները իրենց դպրոցներում աշխատում են ժամանակավորապես, և ոչ մի տեղ, ինչքան ես տիրապետում եմ իրավիճակին, մեր մարզի իրավիճակին, ոչ մի դպրոցում կադրերի կրճատում տեղի չի ունեցել։ Լավ, քանի որ խոսքը գնաց այս մասին, մենք կարող ենք ասենք հրապարակել, թե ո՞ր դպրոցներում է, որ ասենք տնորենների պայմանագրերը արդեն ավարտվել են և նոր պայմանագրերի կնքման խնդիր։ Ես այդպես չեմ կարող ասել, բայց մեզ թվով դպրոցներում պայմանագրի ժամկետը լրացել է, գործատուն մարզպետը լուծել է պայմանագիրը սահմանված կարգով, օրենսդրության սահմանված կարգով, և որովհետև նոր օրենքի համաձայն պետք է լինի տնորենը անպայման մրցույթով ընդրված, մինչև այդ մրցույթների հայտարարելը, քիչ ժամանակ է մնացել, այդ մրցույթների կարգն է հիմա մշակվում, տնորենները տրվել են ժամանակավոր աշխատանքի։ Իսկ Տիկին Ավետիսյան, օպտիմալացման գործընթացը շարունակվում է, այսինքն կան դպրոցներ, որ… Գիտեք, օպտիմալացման գործընթաց, այդպես ասել ես, դա մշտական է այդ գործընթացը, մշտական է, ինչ առումով, կան ուսուցիչների մասին է, չէ, հիմնականում խոսքը, կան ուսուցիչներ, որ իրենք են զգում, որ իրենք այս ստեղծված պայմաններում չեն կարողանում աշխատել կամ լավ չեն աշխատում, մենք արդեն ունենք նաև այդպիսի դեպքեր, որ ուսուցիչ ինքն է հրաժարվում աշխատելուց, որտեղ հիմա արդեն ուսուցիչների առջև խիստ պայմաններ է դրված, ուսուցիչը պետք է տիրապետի բոլոր նոր մեթոդներին, ինքը պետք է աշխատի դասարանում արդեն շատ, ուսուցիչների մասին է, այլ հանրույթների, առանձին դպրոցների։ Չէ, գիտեք, եթե օրինակ ես ասեմ հետևյալը, չէ, հետևյալը ասեմ, հա, ես հասկացա դուք ինչ եք ուզում ասել։ Եթե դպրոցը աշխատում է այնպես, հանրակրթական դպրոցը աշխատում է այնպես, որ տարեց տարի երեխաների թիվը պակասում է, ծնողը չի ուզում երեխային այդ դպրոց տանել, երեխաների թիվը քիչ է, թերբեռնված են դասարանները, պետք է փակվի դասարանները, պարզ է, այսինքն այդ երեխաները պետք է հաճախեն մեկ ուրիշ դպրոց, և շատ հնարավոր է, որ արդյունքում լինեն դպրոցներ, որոնք ժամանակի ընթացքում չաբահովելով պահանջված քանակի աշակերտներ, այստեղ է հենց դպրոցների մրցակցության խնդիրը, այստեղ է դպրոցների ռեյտինգի խնդիրը։ Այդպիսի դպրոցներ, որ ասենք փակվելու վտանգի առաջ են։ Ոչ, չկան այդպիսի դպրոցներ։ Հիմա չկա։ Լավ, եւս մեկ զանգում ենք։ Ալո։ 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 Այո։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Ես ուզում եմ Տիգին Ավետիսյանին մի հարց ուղղել 23 դպրոցի վերաբերյալ։ Ես ինքս ծնող եմ 23 դպրոցի, երեխաներս են սովորում այնտեղ։ Եթե դպրոցը մենք իմացանք, որ ինչ որ մասնաշենք ուրիշ դպրոցում կլինի, մեր դպրոցը կտեղակայվի, եթե այդպիսի է լուծում կա այս հարցին, դպրոցը չի լուծարվում, ապա ինչու այսօր տասնեկները ինֆորմացիա են ճշտում, թե յուրաքանչյուր երեխային որտեղ է հարմար ավելի, որ դպրոցն է ավելի մոտ կամ ինչ։ Խնդրում եմ հարցից պատասխանեք, իսկ եթե լուծարվում է, մեր երեխաները արդեն տարբեր տեղեր են գնալու, փողոցներ անցնել, հարմար չի լինի սա մեզ։ Շնորհակալություն։ Ես պատասխանեմ հարցին այնքանով, որքանով ես տեղակ եմ։ Ես գիտեմ, որ 21 դպրոցը, 23 դպրոցը կառավարության որոշմամբ լուծարվել է, այո, եւ օգոստոսի 1-ից 10 թվականի օգոստոսի 1-ից արդեն չի գործելու։ Սա այդ տվյալն է, որ մենք ունենք։ Իսկ որ ինչ որ նոր մասնաշենք են հատկացրել, բան տեղյակ չեմ դրանից, թե ինչ մասնաշենք են հատկացրել։ Առաջի պարագայում, երբ դպրոցը լուծարվում է, ուրեմն դպրոցի աշակերտները բոլորը կտեղավորվեն մոտ տարածքին մոտ գտնվող դպրոցներում, բավականին շատ դպրոցներ կան այնտեղ, իսկ աշխատողների հարցը կլուծվի սահմանված կարգով, ինչպես օրենքը սահմանում է, այսինքն պետք է աշխատել բոլոր աշխատողներին համապատասխան
պատասխան դպրոցներում, որտեղ աշակերտների թիվը կավելանա արդեն, 23 դպրոցի աշակերտներ, տեղավորել այնտեղ աշխատանքի, թե մասնաշենք են տրամադրել, թե ինչ, դրանից տեղեկություն չունեմ։ Լա, Տիկին Ավետիսյան, երբ խոսում էինք, վստահության մասին խոսեցինք, երկուստեք վստահության նշվեցին կողմեր, ու դուք վկայակոչեցիք հասարակության գիտակցությունը, որ պիտի հասնենք այնպիսի գիտակցության, որ եթե պետությունը այս օղակին վստահել է երեխայի դաստիարակությունը, ուրեմն մենք անվերապահորեն ի նկատի ունենք ծնողներին պիտի վստահենք, բայց այ մտածում եմ, որ դուք անպայման տեղյակ եք, որ չէ, որ կան բացթողումներ, թերություններ, որոնք խանգարում են մեզ մեկս մյուսից վստահել։ Կան թերություններ, կան, չեմ ասում չկան, իդեալական ոչինչ գործություն չունի, բայց դրա պայմաններում նաև, գիտեք, ծնողը վերջ չէ, ծնողը պետք է գիտակցի, որ ինքը երեխային դպրոց է ուղարկում սովորելու համար, չի ուղարկում ինչ-որ ժամանակ երեխային իրենից հեռացնելու, իրեն ժամանակ ինքը տնորինելու կամ աշխատանքի քնալու կամ չգիտեմ ինչի համար։ Լրիվ համաձայն եմ, բայց եթե ծնողը բացում է տետրը ու երեխայի տետրի մեջ տեսնում է սխալ ուղղած, ես շարունակեմ, իսկ ուսուցիչը, տնորինը, որ ընդունում է այդ երեխային, ուսուցիչը, որ եկել է դպրոց, պետք է գիտենա, որ այդ երեխային տվել են իրեն կրտելու և դաստիարակելու համար, և կգա ժամանակը, արդեն սկսվել է, ես ձեզ վստահեցնում եմ, այ կգա ժամանակը, դուք կտեսնեք, այն ժամանակ կհիշեք նաև այս խոսակցությունը, եթե չհանդիպենք է, կհիշեք, որ ուսուցիչը գիտակցելով արդեն, որ ինքը ինչի համար է այդ դպրոցում կոչված, կգիտակցի արդեն, կհասնի դրան, այ ինչպես ես հիշում եմ իմ դպրոցում սովորած ժամանակ այն ուսուցիչներ, որ ֆանատներ էին նվիրված, թող չլինեն ֆանատներ, ուղղակի գիտակցեն, որ իրենք եկել են այդ դպրոց երեխային կրտելու դաստիարակելու համար, հա, և հասարակությունն է պետք պատրաստ լինի, արդեն պետք է հարկի այդ դպրոցին, մի քիչ պետք է հարկել դպրոցին, պետք է հարկել նաև ուսուցչին, ուսուցչի աշխատանքը, ուսուցիչն է պետք է մի քիչ հարկված լինի, պետք է իրենել մի քիչ, պետք է լինի, այո, պետք է իրենել, գիտեք, մեծագիտեք, ուսուցչից լավ բան կանգում չկա, չէ, որ իմ երեխային այդ ուսուցիչն է դաստիարակում, չէ, ուրեմն ես, եթե ես վստահում եմ այդ ուսուցիչն է պետք ունենա այդ պարտքի զգացումը բարոյականության, որ ինքն էլ ինձ վստահի, որ լավ երեխա դաստիարակի, լավ գիտելիքներ սովորեցնի, շնորհակալություն, լավ խոսքերի համար, լսենք հեռուստատիտողին, ալո, այո, բարև ձեզ, ես հարցում եմ Տիկին Ավետիսյանին։ Համեցեք, բայց եթե կարելի է մի քիչ բարձր։ Տիկին Ավետիսյան, գիտեք ես ինչ հարցում եմ, այս առաջ դասարանի երեխաները, ընդամենը 6 տարեկան են, այդ երեխաները, ես չգիտեմ ձերքի աշխատանք ասեմ, տնարարություն ասեմ, թե ինչ ասեմ, չգիտեմ, այդ գունավոր թղթերով երեխեքի աշխատանքը, հասույն ձեզ աշխատար, չգիտեմ ինչի, այդտեղ բաշտեղ որ այդ երեխեքի խելքը չի հասնի, ծնողները պետի ստիպելով, ծնողները պետի այդ աշխատանքը կատարեն, որ երեխեն տանի դպրոց, հանկարծ երեխուն բարդ գնադական կամ խոսակցություն չեղնի, ես չգիտեմ դա ինչ կանով է, ես հանգստացնեմ ծնողին, մեծ տարեկան երեխու ուղեղին մոտիկ բաներն որ այդ երեխեն կարողանա ինքնուրույն այդ աշխատանքը կատարել, երբ ոչ թե ծնողը ժամերով տունը նստել, ինչպես գիշերվա մեկն որ այդ երեխի ձեռքի աշխատանքը կատարել, երկրորդ օրը ցածկանա։ Շնորհակալություն, հարգարժան ծնող, շնորհակալություն։ Ես ձեզ հանգստացնեմ հիմա, հարգելի ծնող, դա նաև երևի ծնողի պատվախնդրությունն է, որ ինքը չգիտեմ ինչ ձևով ձեռնամուխ է լինում երեխայի այդ աշխատանքը, լավ, թողեք երեխան ինքը կատարի, սեր ասո, ինչ է պատահել, առաջի դասարանում նախ քննադական չեն նշանակում, խրախուսում են երեխային միայն, դա քննադականի խնդիր չէ, բայց այն, որ երեխաները աշխատում են գունավոր թղթերով, աշխատում են ինչ-որ հմտություններ, դա չափորոշիչ ների մեջ տեղավորվող բաներ են, եւ դրանց երեխային կապելու, դրա հետ կապելու համար բազմաթիվ մեթոդներ գոյություն ունեն, եւ ես կասեի շատ լավ մեթոդներ են հիմա, այդ նոր մեթոդներն են, որոնց համար մեր դասվարները բոլորը անցել են վերապատրաստումներ, եւ այդ մեթոդներն են կիրառում զանազան խաղերի միջոցով, զանազան պատկերների, նկարների, չգիտեմ, ձերքի աշխատանքների միջոցով աշխատում են երեխաների գործնական նաեւ հմտություններ զարգացնել երեխաների,
երեխաների մոտ։ Եվ եթե ծնողը ելնելով իր, չգիտեմ ինչից ինքը ուզում է, որ անպայման լավը լինի, դա գիտեք կարելի օգնել, ոչ թե ինքը անել, կարելի օգնել, կարելի բացադրել երեխային ինչպես անել, բայց դե պետք չի գիշերը չքնել դրա համար։ Երեխան թողանի այնքան, ինչքան ինքը կարող է, եւ կգնահատվի այնքան, ինչքան ինքը արժանի է։ Գիտեք, մյուս դասարաններում է, այ դուք խոսեցիք նաեւ այս նոր մեթոդների մասին, շատ լավ է, որ հիմա զուտ այդ ակադեմիական դասի հետ նաեւ մտցրել են այո մեթոդներ, նաեւ միջին դպրոցում, ավագ դպրոցում, որ ստուգում են նաեւ աշակերտի գործնական կարողությունները, դա շատ պետք է։ Հիմիկվանից արդեն փոքր տարիքից երեխային սովորեցնում են նաև գործնական աշխատանքի, եւ իզուր չէ, որ մեր գնահատման համակարգում արդեն մեթոդիկայի մեջ հարցման առանձնացված տեսակ կա, գործնական աշխատանք, հանձնարարում են նաև գործնական աշխատանք եւ գնահատում են այդ աշխատանքից երեխային։ Արդեն կարծես թե այսպես բուհականում կա, չէ՞, կրեդիտային եղանակ, հիմա էլ այդ գնահատման մեթոդիկան այնպիսին է, որ կիսամյակի ընթացքում ինչ որ բաներ է հավաքում տարբեր տեսակից, վերջում արդեն հավաքվում, բազմապատկվում, գումարվում, տալիս է մեկ ընդհանուր քննադագան, որը արդեն ոչ թե սոսկ գիտելիքների քննադագանն է այդ աշակերտի, այլ նաև իր հմտությունների, կարողությունների քննադագանն է։ Եթե թեմչեք, լսենք հաջորդ հեռախոսազանգը։ Ալո։ Ալո։ Այո։ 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 Ես մի հարց ունեմ։ Խնդրեմ։ Աղջիկս, դերսատերերի 3-րդ տարին է մանկավարժական ինստիտուտի ռուսական բաժնի լեզու գրականության բաժինը։ Այո։ Արդեն 3-րդ տարին է տունն է, ոչ մի տեղ աշխատանք չեն գտնել, որ աշխատի իրեն մասնագիտությամբ։ Ինչ խորհուրդ կտաք։ Ինչ խորհուրդ կտամ։ Այո։ Ինչ անենք։ Հույսը չկորցնել, լավ մտածեք դիգին ավելի։ Հույսը չկորցնել, շարունակել փնտրել աշխատանք, ես չեմ կարծում, որ չի գտնի աշխատանք, որտեվ կլինի էլ հնարավորություններ կստեղծվեն, կլինի աշխատանք կգտնի։ Համենայնդեպս այս պահին Տիկին Ավետիսյանին ինչ խորհուրդ տալ չեմ կարող։ Բոլոր դեպքերում թող ինքը կրթության վարչությունում նաև թողնի իր տվյալները, եթե մենք կունենանք որևէ տեղ հնարավորություն, որևէ դպրոցում, չեմ խոստանում քաղաքում եւ այլն, կառաջարկենք։ Հերոստատիտողի հարցը եւս մեկ հարց հուշեց։ Հատուկ հիմա ուշադրություն է դարձվում, համենայնդեպս ազգային ժողովը առաջարկում է հատուկ ուշադրություն դարձնել սահմանամերձ այդ շրջանի դպրոցների։ Բայց ցավոք առաջարկություն եղավ արդեն այդ սահմանամերձ շրջանում կրթության մասին օրենքում սահմանել էին, որ 50%-ով աշխատավարձերը բարձրացնեն, հիմա դա սառեցնում են։ Հիմա ես ցեզ ասեմ հետևյալը, ուրեմն գաղտնիք չէ բոլորիս համար, որ մենք հիմա ասենք մեր բարձրագույն մանկավարժական հաստատությունները շատ ավելի շրջանավարներ են արդադրում, քան պետք է դպրոցին։ Եվ պատկեր այնպիսին է, որ այո, մենք հիմա ունենք բանակ, մեծ բանակ, որոնք ավարտել են ինստիտուտը, բայց չունեն աշխատանքի տեղ, չեն կարողանա։ Ես ավարտեմ, այ այդ հերավոր, ну, թող չլինի սահմանամերձ, գյուղական վայրերում էլ մենք չունենք մանկավարժի պահանջարկ։ Չունենք այս բանը։ Չունենք։ Նույնիսկ նախարարը, եթե դուք հիշում եք, ասաց մենք չունենք սահմանամերձ հերավոր գյուղերից հայտ, որոնց հիման վրա մենք այնտեղ մարդկանց գործող ենք։ Եթե սրանից 4-5 տարի, 6 տարի արի առաջ ես ինքս զբաղվել եմ այդ խնդրով, մենք ունենք սահմանամերձ գյուղեր, որտեղ պետք էին մանգավարժներ, եւ բազմաթիվ մանգավարժներ գործուղեցինք առանձին բաներով, հավելավճարներով, առանձին կառավարության կողմից տրված օգնություններով, բայց հիմա այս պահին չունենք, որովհետեւ մի շարք միջոցառումներ ձեռնարկեց կառավարությունը, եւ նպատակային ուսուցման եղանակներ, եւ հերագա ուսուցում, եւ այս սրանց արդյունքում արդեն հիմա մեր այդ գյուղերը բոլորը ունեն իրենց մասնագետ մանկավարժներով համալրված են։ Այնուամենայնիվ հերոստատիտողին խորհուրդ տանք, որ հույսը կորցնի, չէ, պետք չի հույսը կորցնել, նաև թողա կրթության վարչություն թիմում թողնի տվյալներ թողնի, եթե լինի այդպիսի հնարավորություն, անպայման սիրով կառաջարկենք։ Լսենք եւս մեկ հեռախոսազանգ, ու պիտի խնդրեմ հնարավորինս այսպես ցեն պատասխանել, որովհետեւ զանգերը շատ են, մեր ժամանակն էլ արդեն մոտենում է ավարտին։ Համեցեք։ Ալո։ Ալո։ Այո։ Բարևձե՞ս։ Տիկին Ավետիսյան, 11-րդ դպրոցի 11-րդ դասարանցու ծնող եմ։ Այո, ուրախ եմ։ Ուրեմն, լսեցի բազմաթիվ հարցեր, ես կարելի վատ խոսքերի կողքի նաև լավաբան եմ դպրոցների, լավը խոսեմ։ Վատ խոսք չենք ասել դպրոցների։ Ես ուրեմն շատ գոհ եմ, մեր դպրոց ունի նոր ծնորեն, երիտասարդ
Ես էլ շատ գոհ եմ։ Շատ բանի մաս պատկեր, մաս մետատարով, միս երեխաների համար կարծես ծնող։ Ճիշտ է։ Եվ ուրեմն համար առաջինը, որ ասեմ, մեր դպրոցի նոր ծնորենը միս պայքարում է դրամահավաքության թեմ, կոռուպցիան բնավ վերածված այս դպրոցում։ Եվ հաջույք ենք զգում այս դպրոցից, ես մտնում ենք դպրոց, տեսնում ենք ամեն ինչ կարգավորված, մեր երեխաներով սովորում են դպրոցում։ Արդեն մեկ ծնող վստահում է դպրոցում, Նաիրա ջան, արդեն մեկ ծնող վստահում է դպրոցին, սա քիչ չի, եւ կան բազմատիվ այսպիսի ծնողներ եւ այսպիսի դպրոցներ, շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն, եւ հեռախոսազանգը եւս մեկ այսպես միտք ուշեց ինձ, որ բնավ պարտադիր չէ տարիների փորձ ունենալ, որ կարողանաս կայանալ որպես այսպես ղեկավար ու մասնակետ, եւ կարելի է նաեւ երիտասարդ տարիքում շահել վստահություն եւ նորմալ կրթօջախ պահել։ Համեցեք, հարգարժան հեռուստադիտող, լսում ենք ձեզ։ Ալո։ Ալո։ Да, ալո։ Լսում ենք ձեզ, համեցեք։ Здравствуйте։ Здравствуйте։ Я военный офицер, гражданин Российской Федерации. Я бы хотел задать вам вопрос. Будьте добры, скажите, пожалуйста, вот я тоже окончил вот эту школу в 80-е годы. Что творится в этой школе, мы не понимаем. Эту школу окончили очень много граждан Российской Федерации, которые сейчас, как и я, занимают очень большие должности в России, в войсках Российской Федерации. Наши дети учатся в вашей школе. Ваш президент сказал, вот приезжайте, учитесь, вот что хотите. Но мы не видим никакой помощи с вашей стороны, вот ваши руководители, начальник, директор или министр образования, что, о чем он думает? Куда мы пойдем? Куда? Куда наших детей отправляют? Куда? Почему? Почему вот это давно не думали об этом? Спасибо. Что за бардак натуральный? Спасибо, спасибо. Եթե խոսքը 23 դպրոցի մասին է, ես ասեմ հետևյալը, իմ զավակներն են այդ դպրոցը ավարտել, դա նաև իմ անձնական խնդիրն է, բայց ասեմ հետևյալը, 23 դպրոցի շենքը պատկանում է Ռուսաստանի Դաշնությանը, հիմա այդ կառավարությունը, Ռուսաստանի կառավարությունը, իր շենքը պահանջում է մեզանից, պահանջում է, երկար տարիներ բազմատիվ բանակցությունների արդյունքում մենք աշխատում ենք ինչ-որ ձևով, գրություններով, նամակներով պահել շենքը, որ կարողանան այդտեղ այդ կազմակերպել դասընթացները, բայց վերջնական փուլում պահանջում են իրենք սեպականությունը, հա, ոչ թե մեր կառավարությունը մի քանի անգամ փորձեց բազմատիվ բանակցությունների միջոցով պահել շենքը, բայց վերջում ուրեմն սկզբից տվեցին շենքը, նույնիսկ ասում են այնտեղ բանավոր ասել են, որ նաև տալիս են որպես նվեր, բայց հետո շենքը վերցնում են ինչ-ինչ պատճառաբանություններով, ոչ մի երեխա ուսուցումից դուրս չի մնա, դա լինի Հայաստանի քաղաքացու երեխա, թե Ռուսաստանի քաղաքացու, մենք ունենք նաև մոդակայքում շատ լավ դպրոցներ, բոլոր երեխաներ իրենց ուսումը կշարունակեն համապատասխան դպրոցներում, նաև ռուսական դասարաններում, եթե կրթությունը ռուսերեն լեզվով են իրականացվում։ Շնորհակալություն Տիկին Ավետիսյան, եւ այսպես, քանի որ խոսում ենք, թող վերամբարձ չհնչի, բայց շատ նվիրական հարցի մասին, որովհետև միշտ էլ կրթությունը որպես այդպիսին պիտի դիտարկել և խոնարվել իսկական կրթության ու կրթության այսպես գործի նվիրալների առաջ, չեմ ուզենա, որ տպավորությունը այնպիսին լինի, ինչպիսին հեռուստադիտողի մոտ էր, որ մենք քննադատեցինք ու վատ բաներ ասացինք դպրոցների ու ուսուցիչների հասցեին, այնպես որ առաջարկում եմ լավատեսական տոնայնության մեջ ավարտել զրույցը և դիմեք հեռուստադիտողին։ Ես ուղղակի ուզում եմ հաջողություն ցանկանալ մեր ուսուցիչներին, համբերություն ցանկանալ եւ ուսուցիչներին եւ ծնողներին, եւ սպասել, որ մենք կունենանք մեր բոլորի ուզած շրջանավարտը եւ մեր բոլորի երազած դպրոցը, անպայման կունենանք։
Շնորհակալություն Տիկինավեցյան, շնորհակալություն ձեզ նաև հարգարժան հեռուստատիտողներ։ Ինձ մնում է ավելացնել, որ ամեն լավ գործ ընդհանրապես դժվարությամբ է ճանապարհ հաշտում։ Կարևորը, որ ընդանում ենք, ինչպես կրթության գործի կազմակերպիչներն են հաստատում, ընդանում ենք ճիշտ ճանապարհով։ Իսկ եթե վստահ ենք մեր ուժերին, անպայման պիտի հասնենք ճանապարհին ու նպատակին։ Իսկ ինչ մնում է այս արձակուրդներին, ընդհանրապես ընդունված կարգ է, որ համաճարակների առկայության պարագայում ուսումնական հաստատություններում դադարեցվում են ուսումնական գործընթացները, այնպես որ պետք չէ խուճապի մատնվել, ավելի լավ կհանգստանանք և այսպես ավելի առույգ և ավելի ակտիվ կլծվենք ուսումնական նոր գործընթացներին։ Փակագիծներ եթերում, իսկ փակագծում բացվում են փակագծեր առայժմ։